Իմ հին բարեկամ իմաստուն Գոհան եղավ, որ մի օր վաղ առավոտյան էշ նստած գյուղից գնում էր քաղաք։ Գլուխը տմբտմբ, ականջները կախ, քայլում էր էշը հանգիստ ու դանդաղ։ Աշխարհքի բանը խորհում էր Գոհան։ Աշխարհքի բանը խորհելով անվերջ, աչքերը գոցել, քնել էր կարծես հանգիստ ընթացող իշուկի վրա։ Իր գյուղից մի մարդ տեսնում է ահա, գնում է Գոհան իշուկին նստած, առապարներով քար ու ապառաժ, քաղաքից, գյուղից անչափ հեռացած։ «Ի՞նչ ունիս, այ մարդ, էս չոր ամայի առապարներում», ձայնում է ուժով համագյուղացին, խոհերի միջից հանում Գոհային։ Այո, սիրելիս, խելքս տվեցի աշխարհքի բանին, կամքս էլ՝ իշուկին, բերեց գցեց ինձ այս չոր ամայի առապարները, պատասխան տվեց իմ հին բարեկամ իմաստուն Գոհան։